Սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ երեք եղել են Գյումրիում, գիտեք, որ ճանապարհին եղել են սադրանքներ, Գյումրիում եղել են կազմակերպված սադրանքներ, անկախ դրանից ենք հրաշալի հանդիպում և հանրահավաք ենք ունեցել մեր Շիրակի, Գյումրիի եղբայրների ու քույրերի հետ, խնդրում եմ ծափարենք մի հատ գյումրեցիներին. Իշխանությունների գործելավ ոչից զերծ չեն կեղծիքները, արդեն մի քանի դեպքով փորձում են այնպիսի տպավորություն ստեղծել, թե իբր այստեղ մարդիկ կան, որ գումարով են գալիս. Մենք ուզում ենք ասել, տղեք, մեզ ձեր արշինով մի չափեք, մենք կոպիկի համար չենք ապրում, մենք գաղափարի համար ենք ապրում, մենք անձի պաշտամունքով անձերի հետևից չենք գնում, մենք գաղափարի հետևից ենք քայլում, և այդ գաղափարն է, որ անձրև լինի, արև լինի, ձյուն լինի, մենք էստեղ ենք, մեր պայքարն անկոտրում ու ակասելի է։ Մի տեսանյութ, որ երեք հրապարակվեցի իբր Արծվիկ Մինասյան ինչ-որ մեկին գումար էր տվել, հիմա տեսնենք, թե ինչ հերեղլ իրականում։ Ամենօրվա վերջում տալիս են։ Այդ վիդյոն խեիր արե։ Այդ որ յանի փող են տվել քեզի բերել են ցույցի։ Այդտենց բան եղել ա։ Բախի ես գայշնիկներին այդտենց բան ասա, իրանք էին ստիպում։ Իրանք էին խոսք քաշում բերում։ Ինչ խոսք էին քաշում, քեզի ով ա, քեզի… Գայշնիկը։ Այդտենց բան եղել ա։ Չէ։ Դու փողով ցույցի ես եկե։ Չէ։ Բախի ես այդտենց բան ասա։ Ով ա, քեզի ասե, որ այդտենց բան անես։ Որ քեզի փողով բերել են ցույցի։ Ոչ ոք։ Բախի ես վիդեոյի մեջ այդտենց բան ասա։ Ախպեր, ես այդտեն բան չեմ ասա, ուղարկի չել եմ ասել, ընդը օգնում են, ես… Քեզ այդտենց բան ասա, ասում եմ, ով ա, քեզի ասա։ Ես վիդեոն երբ են նկարե։ Ես մի երկու առաջ մի երթի։ Բա դու ես ասում ես, որ քեզի փողով ցույցի են բերել։ Չէ, ախպեր։ Բա քեզ այնտեղ են այդպես բան ասա։ Չեմ ասա։ Քեզ այդպես բան ասա։ Բա ո՞ւմ ես ասա։ Ո՞վ էին դրանք, այդ նկարողներով ովքեր էին։ Գայշնիկներն։ Գայշնիկը ՊՊՍ-ի։ ՊՊՍ-ն է։ Ես ուզում եմ մենք ես մարդու չմեղադրենք, ես տղեն իրականում անցած տարվանից նույնիսկ մեր շատ հանրահավաքների մասնացումը, ես վստահ եմ, որ այդքան իրան գումարտային ինքը ամենաքիչը բավականին լավ ֆինանսական վիճակ կունենար։ Այն բոլոր մարդկանց, լսեցիք նաև ում, ովքերը տենց բան են անում, իրանք ամենամեծ կանքներն են, որովհետև օգտագործում են մարդու կամքի բացակայությունը իրանց քաղաքական զազրել նպատակների համար։ Բացի սրանից, ժողովուրդ, երեք իբր մեր դիմաց անհետ կորածների, գերիների, ծնողներ ճանապարհ էին փակել։ Ստեղից պաշտոնական ասում եմ, երկու ծնող լիներ, թե չլիներ, այնտեղ տասնյակներով մարդիկ կազմակերպած, դրանց թիկունքում նաև իշխանության ներկայացուցիչների եղբայր, բարեկամ, ովքեր դրդել էին այդ մարդկանց այդ քայլին գնալ։ Մի բան ասեմ, որ պարզ լինի ինչ էր կատարվում։ Ժողովուրդ, ՀՄԿ-ը մեզնից առաջ ընտեղ էր։ Ուրեմն պարզ է, չէ, ինչ աստիճաներ կազմակերպած այդ ամեն ինչը։ Մի նկար էլ խնդրում եմ։ Մի նկար, որով երևում է, թե ով էր նաև մարդ, որ մեկ Սևանում ճանապարհ է բացում իբր սևանցի է, մեկ Գյումրիում ճանապարհ է փակում իբր գյումրեցի է, չգիտեմ, մեկ անհայտ պայմաններում նկարվում է ԿՊԵ-ականների հետ, հայտնի, էսա կազմակերպած սադրանքներ, որոնք մեր պայքարին չեն կարող խոչընդոտել որևէ կերպ, որովհետև էլի եմ ասում, մենք գնում ենք միմիայն գաղափարի հետևից։